Mezorkin Hacıoğlu. Himnakanım Hüsisu. Nur oynaksız zangım tuval, hatırki gumartaki hramanatarin, hatırki mıravili gıdzeri gitek, mıravi sarıyorum. Asma minç ka, nen zekutuma karces sovurakam zoravajutun. Asma de amen dir ki vura mika haruris boşpaka sarzak velen de himnakanım hetek mıgıl, amen iş normala mi hum. En azte esayten hetek mıgım duma. Zekutuma vonsu zoravajutun. Çıka vorum yok kucap. Չկա որ ասում եմ ինչով կարանք օգտակար լինի, ասում եմ մենք ապահոված ենք ամեն ինչով, պարոն նախագահ, հարց լուծվել է շատ կարճ ժամկետում եւ մեր բոլոր հրամանատարները զեկույցներում նույն ձեւա։ Հյուսիսում Թալիշում հաջողվել ամենածանր մարտերին դաղն ընդանում եւ հարավային ուղությամբ։ Ինչքան ուժոնին այնա նկարներ ինտերնետում կա եւ շատերը հասցրել եք նայեք, տանկերով գալիս են, խփում են, վառվում են եւ ինչքան տեխնիկա արդեն ոչ հաշվում ենք, քանի հատ ենք խփել, ոչ էլ հավես ունենք հաշվելու, խփելու ենք այնքան, մինչև ուշքի գանք։ Եթե բոլորս դիտակցենք, որ մեր կյանքով այո կախված է մեր երկրի ապագան, մեր սերունդների ապագան, մեր սերունդների այս հողում ապրելու իրավունքը, եւ ամենակարևորը մեր արժանապատվությունը, դրա համար ուզում եմ, որ համոզված լինենք, որ կաղնած ենք մինչև վերջ, մենք չենք խնդրելու Ժորդ, մենք չենք խնդրելու զինադադար։ Սա պիտի բոլորս իմանանք։ Մենք պիտի պարտադրենք զինադադար։ Եթե մենք խնդրենք զինադադար, դա լինելու է Հայաստանի վախճանը, ոչ թե Արցախի։ Որտեղ կռվում ենք ոչ թե Ադրբեջանի դեմ, դուք տեսնում եք Թուրքիայի դեմ։ Իսկ Թուրքիային հետաքրքիր չի Արցախը, Ջաբրայիլը, Լաչինը, Խորադիզը, Թուրքիային հետաքրքիր է Հայաստան աշխարհը ամբողջությամբ։ Իր պանթուրքիզմի ծրագրերը իրականացնելու առումով։ Դա համար բոլորս պիտի հասկանանք, մեր կյանքից, մեր քայլից, մեր ապրելու իրավունքից կախված է մեր ապագան, առաջին հերթին ապրելու իրավունքից, եւ պիտի փորձենք ապրել։ Բերդան պիտի հասկանա, ատե խոսքում դա, դուղորանցն էդ բերդանանցն էդ կնա։ Ջա, հավաքա, հազկա, դե առաջանից